Ես իմ Անուշ Հայաստանին կենարար ջուր և արև համայնքներին։ Սիրելի հայրենակից, Հայաստան համահայկական հիմնադրամը հայտարարում է հերթական հեռուստամարաթոնի արշավի մեկնարկը, որը կեզրափակվի սույն թվականի նոյեմբերի 28-ին։ Հիմնադրամի 28-ամյա պատմության ընթացքում առաջին անգամ հեռուստամարաթոնը կսկսվի Երևանից, հանրային հեռուստաընկերության եթերով և ապա կփոխանցվի Լոս Անջելես։ Այսպիսով, նոյեմբերի 28-ին Երևանի ժամանակով 22:00-ին հանդիպում ենք հանրայինի ուղիղ եթերում։ Այս տարվա հեռուստամարաթոնի առանցքային թեմաներն են խմելու ջուրը և արևային էներգիան։ Ես իմ Անուշ Հայաստանին կենարար ջուր և արև համայնքներին կարգախոսով։ Լինելով հարուստ իր ջրային ռեսուրսներով, Հայաստանում և Արցախում դեռևս կան բազմաթիվ համայնքներ, որտեղ առկա են խմելու ջրի հասանելիության կամ որակի բարելավման հետ կապված հիմնախնդիրներ։ Որակյալ և բավարար քանակով ջրամատակարարում ունենալու կարևորությունը առավել քան կենսական է։ Վստահ ենք, որ միասնական ջանքերով կարող ենք լուծել այս խնդիրը։ Հիմնադրամը վերջին 2 տարում առանձնահատուկ ուշադրություն է դարձնում նաև վերականգնվող էներգիայի ծրագրերի իրականացմանը։ Հանրային նշանակություն ունեցող շենքերի վրա արևային վահանակների տեղադրման արդյունքում մանկապարտեզների, դպրոցների, բուժկենտրոնների և համայնքային նշանակության այլ շենքերն ապահոված կլինեն անվճար ջեռուցմամբ և էլեկտրաէներգիայով։ Վերականգնվող էներգիայի ծրագրերի արդյունավետության շնորհիվ հնարավորություն է ստեղծվում խնայված գումարներն ուղղել համայնքային կայուն և համաչափ զարգացմանը։ Եվ ուրեմն, միացեք մեզ նոյեմբերի 28-ին ժամը 22-ին։ Միասին կերտենք հզոր Հայաստան և Արցախ։